Իտալական Baxi Eco 4S գերխնայող կաթսայի համար վճարեք ընդամենը 199,000 դրամ։ Եթե 2005 թվականի փոփոխություններով Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված 5-րդ հոդվածով նախատեսված էր իշխանությունների տարանջատման սկզբունքը 2015 թվականի դեկտեմբերի փոփոխություններով փոփոխված սահմանադրությամբ այդ դրույթը համարժեք դրույթը վերանվանվեց իշխանությունների տարանջատման եւ հավասարակշռման։ Եթե մենք խոսում ենք, եթե իմ կարծիքով այս սահմանադրությամբ նախատեսված մոդելում, եթե խոսում ենք իշխանությունների հարաբերական տարանջատման մասին, հավասարակշռման մասին որևէ խոսք լինել չի կարող։ Եվ հիմա ես հակերճ կփորձեմ ձևակերպել։ Մենք բոլորս գիտենք, որ Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնում կայուն մեծամասնություն ապահովելու մասին դրույթի միջոցով որևէ կուսակցություն կամ կուսակցությունների դաշինք մշտապես կայուն մեծամասնություն է ունենալու, դրա կողմից են մեծապես ձևավորվելու կառավարությունը, այսինքն հենց դրա կողմից վերահսկվող ազգային ժողովի կողմից ձևավորվելու է գործադիր իշխանության հիմնական մարմինը, կառավարությունը, եւ փաստորեն մենք խոսում ենք նույն քաղաքական խմբավորման կողմից իշխանության երկու ճյուղերի միաժամանակ վերահսկողության մասին։ Եթե 2005 թվականի փոփոխություններով սահմանադրությամբ սահմանադրական մարմինների համակարգում գոյություն ուներ նախագահի նման ազդեցիկ մի ինստիտուտ, որը իր առջև դրված սահմանադրական խնդիրների լուծման շրջանակում կարող էր որոշակիորեն հավասարակշռել իշխանության երեք ճյուղերի գործունեությունը եւ բալանսավորել դրան։ Մենք չունենք այդպիսի նախագահ այսօր, մենք ունենք նոմինալ լիազորություններով հանրապետության գլուխ, որը մեծ հաշվով չի կարող օրենսդիր գործադիր տանդեմի համար որևէ հակակշիռ հանդիսանալ եւ որևէ կերպ հավասարակշռել։ Մնում է իշխանության մյուս ճյուղը դատական իշխանությունը, որը հարաբերականորեն կարող է հավասարակշռել, հարաբերականորեն ասելով, եթե մենք մտածենք, որ ժողովրդավարական մնացած բոլոր ինստիտուտներն արդյունավետորեն գործում են Հայաստանում։ Հակառակ դեպքում դատական իշխանությունը շատ հեշտությամբ ընկնելու է օրենսդիր գործադիր տանդեմի ազդեցության տակ, առավել ևս մենք ունենք առնվազն 25 տարվա պատմություն, որ դատական իշխանությունը ոչ միայն ընկել է, այլ ուղղակիորեն կցված է գործադիր իշխանությանը։ Այսինքն այս պահի դրությամբ հնարավոր հավասարակշռությունը իշխանության երեք ճյուղերը կարող են հավասարակշիռ գործունեություն իրականացնել բացառապես դատական իշխանության դերի եւ դատական իշխանության ազդեցության մեծացման պայմաններում։ Ընդ որում դատական իշխանությունը ասելով ես նկատի ունեմ եւ երաստիճան դատական համակարգը եւ սահմանադրական դատարանը, թեկուզ եւ որոշակիորեն պատկերացնում սահմանադրական դատարանը կլասիկ իմաստով դատարան չի։ Իսկ ինչով է առհասարակ կարևոր է հակակշիռների հավասարակշռություն ապահովելու հրամայականը բավարարել է այսօրվա դրությամբ։ Ընդհանուր իմաստով թե ժողովրդավարության պաշտպանության նկատառումներով, թե անհատապես յուրաքանչյուրիս անհատական ազատությունների իրավունքների պաշտպանության նկատառումով դատական իշխանությունը լինելով միակ հակակշիռը լինելու է այն վերջին տիրույթը, որտեղ հնարավոր են լինելու այդ ազատությունների կլանումը եւ ժողովրդավարական մոդելի կլանումը կանխել։ Խոսքը չի վերաբերվում վատ կամ լավ մարդկանց մասին։ Ես մեծ հաշվով չեմ էլ իմ խոսքում անձնական մեղադրանքներ չեմ ուղղում նրանց, ովքեր այսօր գործադիր կամ օրենսդիր իշխանություն են կամ վաղվա օրենսդիր իշխանություն են։ Սա իշխանության տրամաբանությունն է։ Մենք այսպես թե այնպես պիտի հաշվի նստենք դրա հետ։ Լավ կամ վատ, բարի կամ չար, չգիտեմ, սև կամ սպիտակ բաժանումը չի աշխատելու այստեղ։ Սա իշխանության տրամաբանությունն է եւ իշխանությունը հետեւողականորեն գնալու է այդ ճանապարհով։ Իհարկե բազմաթիվ գործոններ կան, որ կարող են ազդել։ Ես հիմա մի քանի այդպիսի գործոնների մասին էլ խոսեմ։ Բայց այս սահմանադրական մոդելի պայմաններում ամենահավանական ելքը լինելու է գործադիր եւ օրենսդիր իշխանությունների միջև նույնիսկ տարանջատման
ձևական սահմանները ջնջվելուն, ծուլվելուն եւ փաստորեն հավասարակշիռ իշխանություն ապահովելու հակակշիռները ապահովելու ողջ ծանրությունը մնալու է դատական սահմանադրական դատան եւ երաստիճան դատական համակարգի ուսերին։ Բայց այս ամենը վակուումում չի տեղի ունենալու, գոյություն ունի նաեւ քաղաքացիական հասարակություն, գոյություն ունի նաեւ պրոցեսների բազմաթիվ այլ մասնակիցներ, եւ ես պատկերացնում եմ, որ եկող մեզ սպասող օրենսդիր իշխանության ընտրություններից հետո քաղաքացիական հասարակության հիմնական ուշադրությունը պետք է սևեռված լինի դատական իշխանության հեղինակության ամրապնդման, ազդեցության մեծացման եւ դատական իշխանությունը իրապես դատական իշխանություն դարձնելու ծանր գործի վրա։ Հակառակ դեպքում այն ոչ միայն շարունակելու է մնալ այնպիսին ինչպիսին կա, ես կարող եմ վատատեսորեն կանխատեսել, նա ել ավելի է ծուլվելու եւ ել ավելի է ինքնազրկվելու։ Եվ մենք ճակատագրի հեգնանքով հայտնվելու ենք մի իրավիճակում, որպես հասարակություն, որ ինքներս պետք է բոլոր ջանքերի առավելագույն գործադրման նեցուկ լինենք մի դատական իշխանության, որը մեր հիմնական քննադատությունների թիրախն է եղել։ Եվ ես չգիտեմ, ես կուզեմ նաև լսել ձեր կարծիքները։ Սա թերևս երկկողմանի process պիտի լինի դատական իշխանությունը եւ ներսից առողջացման եւ դրսից դրա նկատմամբ քաղաքացիական հասարակության մասնակցությամբ համակարգը առողջացնելու process պիտի լինի։